Բարև բոլորին։ Շուտով Սուրբ Զատիկն է եւ բաժանորդուներից մեկը նշեց, որ ցանկանար գործել փոքրիկ զատիկ։ Այս զատիկը կարող եք նաեւ դուք գործել ավելի մեծ չափս, ինչպես որ ցանկանաք։ Ընդհանրապես մի քիչ պետքա մեծ գործեք, ինչ որ գործելու ենք միասին։ Եվ արդեն գլուխն էլ պետքա մի քիչ մեծացնել։ Մեզ հարկավոր է գործելու համար։ Ես գործել եմ նման թելով։ Սա ավելի մեծ տարբերակը, ինքը սև, կարմիր եւ մի փոքր սպիտակ թել է մեզ հարկավոր, անպայման սինտիպոն։ Եվ ես տեղադրել եմ այս հատվածում նման փոքր աչքեր, ինքը 4 մմ է։ Եթե չունեք, ես ցույց եմ տալիս, ինչպես կարող եք անել ռոկոկոներ նման թելից, հա, այդպես ինքը այդպես կլոր չի, բայց այդպես կարող եք ստանալ։ Ես ուրեմն օգտագործել եմ այս հատվածը, այսպես կաշվից ֆետրներ են մեզ մոտ վաճառում։ Շատ վաղուց գնել է, այդպես ինձ թվաց, որ այստեղ գեղեցիկ կլինի։ Եթե չունեք, կարող եք ֆետր անել եւ կարող եք ինչ-որ փայլուն թելից այստեղ կարել, կամ ինձ թվում է Հայաստանում բավականին շատ կան ֆետրներ, եթե չկան, ընդամենը 2 սյունով կարող եք այստեղ գործել, բայց լավ կլինի, որ ֆետր ինչ-որ մի ֆետր ավելացնեք, քան գործեք, հա, այդ հատվածը։ Ուրեմն, սա է հարկավոր, եթե ունեք, ավելի լավ։ Ասեղ, այսպես, ասեղ սպիտակով կամ եւ ինչ որ թելերը թաքցնելու համար, որևէ պինցետ, որովհետեւ ինքը շատ փոքր է արանքը սինտիպոն տեղադրելու համար։ Ինձ թվում է այսքանը։ Ձեզ մաղթում եմ բարի դիտում մեր զատիկին։ Ամիկուրումի օղակ ենք անում։ Այսպես ներսում հավաքում ենք 6 ոչ թելով սյուն։ 1 2 3 4 5 եւ 6 2 4 մեկ հատ էլ անենք։ Փակում ենք օղակը, հաշվում ենք 2 4 6 եւ հենց այստեղից տեղադրում ենք անպայման մարկերը, որ չխառնենք։ 1 նույն անցքից եւս երկրորդը։ Հիմա ավելացումներ ենք անում ամեն անցքից 2 սյուն։ 1 2 1 2 Այսպես ամեն անցքից 2 սյուն։ Հիմա մնաց 2-ը եւս 1 2 եւ վերջինը 8 հելուններից հետո մի քիչ հետո դժվար է լինում 1 այստեղ երկրորդը եւ վերջինը 1 եւ 2 հանում ենք սա, անցկացնում ենք առաջինը, տեղադրում ենք կրկին մեր մարկերը։ Հիմա 1 օղակ, 1 սյուն, հաջորդ սյունը ավելացում, 1 2 կրկին 1 հաջորդը
մեկ, երկու, մեկսյոն մեկ ավելացում, մեկսյոն մեկ ավելացում, մեկ, և սա երկու կրկին, մեկ, մեկ, և մյուս անցքից երկու հատ, երկու, մեկ, և մյուս անցքից երկու հատ, մեկ, և երկու, հաջորդ շարքը կրկին, մեկը գործում ենք, տեղադրում ենք մեր մարկերը, մեկ, մեկ հատել ենք գործում, երկու և ավելացում, մեկ, երկու, կրկին, երկու սյուն ենք գործում, մեկ, երկու և ավելացում, մեկ, երկու, մեկ, երկու, այստեղ անընդհատ մեկ, երկուս է լինում, երկու հատ գործում եք, մեկ ավելացում, երկու հատ գործում եք, մեկ ավելացում, երկու և ավելացում, կրկին, մեկ, երկու և ավելացում, շարունակում ենք, մեկ, երկու և ավելացում, հիմա հաջորդ շարքը, մեկ, չենք մոռանում մարկերը, եթե կաղան մեկ առանց մարկերի ավելի լավ, մեկ, երկու, երեք, և ավելացում, կրկին, մեկ, երկու, երեք, և ավելացում, երկու, երեք, և ավելացում, մեկ, երկու, երեք և ավելացում, և վերջինը, մեկ, երկու, երեք և ավելացում, հաջորդ շարքը, կրկին, մեկ գործում ենք, տեղադրում մարկերը, մեկ և, հիմա սա մեկ, երկու, երեք, մեկ, երկու, երեք և չորս, մեկ ավելացում, մեկ, երկու, կրկին, մեկ, երկու, երեք, չորս և մեկ ավելացում, շարունակում եք, մեկ, երկու, երեք, չորս և ավելացում, այսպես գործում եք մինչև շարքի ավարտը։ Այսքանով վերջացրեցինք մեր ավելացումները, նույն այս չափսով գործում եք նաև սևը, ես ձեր ներկայությամբ չեմ գործել սա, քանի որ դժվար է երևում, նույն չափս գործում եք նաև սևը, պետք է այստեղ շրջանում լինի 30 սյուն, ես այստեղ թելը երկար եմ թողել, որպիսի իրար գործենք։ Հիմա
Գործում ենք մի քանի շարք, ինչպես որ կա։ Չենք ավելացնում, չենք պակասեցնում։ Գործենք, հասկանանք ինչքան է պետք կորության համար։ Գործենք 3 շարք, հա՞։ Եվ վերադառնանք, ստուգենք ինչպես է, եթե հարկ լինի, գրքին եւս ավելացնենք։ Ընդամենը մեզ մի փոքր կորություն է հարկավոր։ Գործենք ինքնուրույն եւ վերադառնանք 3 շարք։ Մայս մի քիչ կորություն ընդամենը։ Պետք ինձ թվում է 3 շարքը բավական է, գործենք վերադառնանք ստուգենք։ Ահա, վերջացրեցինք, բայց ինձ թվում է, որ մենք պետք է 1 շարք էլ գործենք։ Հիմա գործենք 1 շարք էլ։ Սա կլինի արդեն 4-րդը, հա՞։ Եվ ինձ թվում է, արդեն բավական կլինի, շատ պետք չի կլոր։ Ճիշտ է, զատիկը ինքը բավական կլոր է, բայց ինձ թվում է, սա էլ հնարավորին արդեն կկլորանա, երբ որ արդեն սինձիպոնը լցնենք։ Պետք է, որ նորմալ լինի։ Հիմա արդեն ավելի լավ է։ Այնպես մի քիչ տափակեր ավելի շատ։ Մենք գործեցինք, հա, ընդհանուր, եթե այսպես հաշվենք, առաջին 1 2 3 4 5 6 7 8 9 10։ Ընդհանուր 10 շարք է լինում, որից 4 շարքը միայն գործում եք այնպես, ինչպես որ կա։ Ընդհանուր պետք է լինի 30 սյուն։ Ահա, սա վերջացրեցինք, հիմա կգործենք գլուխը, քանի որ գլուխը ինքը սև է, ես հիմա մեկ այլ գույնով ցույց կտամ։ Ահա, սա բավական է։ Այսպես ենք անում եւ կտրում թելը։ Ահա, սա պետքա կարենք սրան։ Եվ սա գլուխն է լինելու։ Հիմա գլուխը կգործեմ ես այս գույնով, բայց դուք պետք է իմանաք, որ ինքը սև է լինում գլուխը, ուղղակի չեմ կարող այդ երանգը այստեղ ցույց տալ։ Ուրեմն հավաքում ենք ինչպես միշտ ուղղակի մեջ 6 սյուն, ոչ թելով։ 1 2 3 4 5 6 ամրացնում ենք 2 4 6 հաշվում ենք եւ առաջինին ամրացնում 9-ը միշտ դժվար է գտնելը։ Եվ գործել։ Ես դրա համար մեկ հատ ավել եմ գործում, եւ ավելի ճիշտ է մեկ հատ ավելը եւ երկրորդից ամրացնել, քան դժվարանալ։ Հիմա ավելացնում ենք ամեն օղակի մեջ 2-ական, ամեն ուղակից դառնում է 12
Եվ 2 ամեն անցքից 2-ական Հիմա հաջորդ շարքը պետք է գործենք 1 սյուն 1 ավելացում։ Մեկ սյուն, մեկ ավելացում։ Այսպես մինչև շարքի ավարտն ենք գործում, հետո 2 շարք գործելու ենք այնպես, ինչպես որ կա։ Ուրեմն, եթե դուք ուզում եք լինի ձեր զատիկը ավելի մեծ կամ ավելի փոքր, դուք այստեղ կանգ չեք առնում, եւս մեկն եք գործում մեծի դեպքում, եթե փոքր եք ուզում, ուրեմն մեկ շարք պակասեցնում եք, ինձ թվում է սա նորմալ չափս է, եթե հանկարծ ցանկանաք ավելի մեծը, մի քիչ ավելի մեծ եք անում, հետո մի քանի շարք արդեն գործում այնպես, ինչպես որ կա, եւ չենք մոռանում գլուխն էլ ենք ավելացնում, եւս մեկ շարք։ Հիմա 2 շարք գործում ենք այնպես, ինչպես որ կա, 18 սյուն չենք ավելացնում։ Ընթացքում այսպես իրեն կլորացնում եք, որ հեշտ լինի, ինքը հեշտ կլորվի։ Ահա, գործենք 2 շարք եւ վերադառնանք։ Ահա, ընդամենը գլուխը այսպես ենք գործում եւ հաջորդության միջով այսպես ամրակարեք անում եւ կտրում։ Սա գլուխը։ Հիմա ամրացնում ենք սրանք իրար, բայց մինչև այդ մի հատ ստուգում ենք, ես էստեղ որ պատրաստել եմ, ես տեսնենք, եթե սրանք հարմար կլինի, կալյա եւ սրանցով անել, հետո նոր։ Հիմա մեջտեղում գնալու է մեր այս գիծը, հա, այսպես, եւ կողքերը կալյանել 1, 2, 3, հա, 1, 2, 1 այստեղից, մնակ փորձենք, 1 այստեղից, մյուսը, եթե այսպես նայենք, մյուսը այստեղ, հա, անենք իրեն զուգահեռ, այսպես, կարող ենք եւ թելով անել, եթե չունեք դուք սրանցից, այս աչկերից, կարող ենք նաեւ թելով ռոկոկոներ անել, հա, հիմա տեսնենք նորմալ է լինում։ Ինձ թվում է գեղեցիկ է։ Կամ կարող եք փոքր ֆետրներ կտրել, կլորացնել եւ տեղադրել այստեղ, ահա, մեկը, օրինակ, այսպես 1 2 3 4 5 6 7 8 9 10 10 11-րդին կայլա մի հարկ վերև, այստեղ նայենք, որ ճիշտ լինի ուղղությունները, նայեք, ահա, ինքը այսպես նույն գծով է գալիս, հաջորդն էլ էլի,
նույն գծով կարելի է տեղադրել, իսկ մյուսը այ այստեղ այս հատվածում։ Ինձ թվում է լավ է։ Հիմա չենք խճճում այստեղ, պետք է այստեղ գանք այս հատվածը, գալիս ենք այստեղ, ինձ թվում է այդքան էական չի լինի, երևի թե արժի մի փոքր այս կողմ այն կողմ անել, ոչինչ։ Ճիշտ է, կարծես թե զատիկի այս հատվածը ինքը հավասար է տեղադրված։ Ահա, սա հիմա ես ամրացնեմ, իրան մի փոքր կկտրեմ այս եզրերից, որպեսի հարմար լինի, հա, հիմա ամրացնեմ, կտրեմ, վերադառնանք և կարենք իրար։ Ես ցույց կտամ ինչպես կարելի է արհեստական այսպես կլորներ անել, այսպես կլոր չէ, բայց կարող եք հենց ռոկոկոներով ուղղակի այդպես անել, հա։ Վերադառնանք, մոտավոր ցույց կտամ։ Ահա, վերադարձանք, հիմա ցույց տամ ռոկոկոն ինչպես եք անում։ Այսպես մտցնում եք, փոքր տեղից հանում, և այս թելը ընդամենը այսպես մի քանի շարք պտտեցնում եք, թելը պինդ պահում եք և հանում։ Դե ինքը այսպես ձևավորվում է գլոր, հա, հետո նույն անցքից այսպես ետեք մտցնում ու ինքը այսպես կլորանում է, կբավականին հեշտ է։ Եթե կունենաք այսպես, ավելի լավ աչքեր, եթե չէ, կարող եք այնպես անել։ Ուրեմն, որտեղ որ ավարտել ենք, այդտեղից սկսում ենք այսպես, տեղադրում ենք սյունը դեպի սյուն, հա, այսպես իրար դիմաց, և սկսում ենք գործել այսպես, հանում ենք սենց դիմացից, թելերը այնպես ենք անում, որ մնան ներսում, և գործում ենք այսպես, ահա, հիմա, երկրորդ սյունը, այստեղ գտնում ենք երկրորդը, և այսպես գործում, հիմա երրորդը, և հաջորդը կրկին, մեկ այստեղ, մեկ այս մյուսը, մեկ այստեղից, մեկ դիմացից, ահա։ Այսպես գործում ենք ամբողջը չենք գործում, մի փոքր այստեղ բաց ենք թողնում, որպեսզի սինտիպոն ավելացնենք, կհասնենք մոտավոր այստեղ և կվերադառնանք, այսպես գործում եք։ Ցանկության դեպքում այստեղ ներսում, այս սևի վրա, կարող եք ամրացնել ինչ-որ պլաստիկ կամ գարտոն, որպիսի ինքը այստակը ավելի ամուր լինի, եթե ոչ, կարող եք հենց այսպես թողնել։ Հիմա ավելացնում ենք արդեն սինտիպոնը, նայեք այստեղ մի փոքր տեղը մնացել, հիմա ավելացնենք այսպես, մի քիչ որ այստեղ մենք տեղադրել ենք այս աչքերը, հա, ինքը
դժվարությամբ է արանքները մտնում։ Ինձ թվում է բավական եմ մի փոքր էլ երևի և վերջ։ Զուտ աս արանքները, որ լցվեն։ Շատ հարկավոր չի։ Եթե դուք տեղադրած լինեիք այս հատվածում, որևէ ինչ-որ պլազմաս կամ ինչ-որ մի բան, այստեղ ավելի ինքը տափակ է լինում, քան այսպես, որ հենց միանգամից մենք սինտիպոն ենք ավելացնում։ Հիմա շարունակում ենք գործելը։ Այստեղ գտնում ենք սա և հաջորդը։ Այսպես, ահա, այսպես շարունակում ենք գործել, արդեն մի քանի սյուներից հետո ինքը արդեն հեշտ է գտնում դիմացինին, մնաց մեկ և երկու։ Բայց որ այստեղ այսպես չմնա, մենք մի հատ էլ այստեղով այսպես կգործենք, այստեղ ամրակար անենք, որպեսի դեղ չլինի, հաջորդ սյունից այսպես ամրակար և կտրում ենք հիմա մենք իրան կթաղցնենք ներսում, ահա, այստեղ որևից է մի տեղից այսպես հանում ենք, ահա, և իրեն թաղցնում դեպի ներս, այսպես բռնում ենք իրան, քանի անգամ պետք անել, այսպես, ահա, թաքցնում ենք, եթե հնարավոր է, ասեղով եք նաև թաքցնում, այստեղ հիմա գլուխը կանենք, ինք այդքան շատ չի երևա, ահա, այստեղ կլինի գլուխը իր, բայց մինչև գլուխը մենք հիմա սա կլեյով, հա, կամրացնենք, այսպես չափենք, ինչքան է մեզ հարկավոր, այստեղից, այսպես մինչև, ահա, ստովում է արդեն բավական է, ես ամրացնեմ և վերադառնամ, ընդամենը սա կլեյով այսպես ամրացնում եք մեջտեղում, այդպես սկսում եք և ավարտում այստեղ վերջում, ամրացնեմ և կվերադառնամ, ահա, ամրացրեցի սա, հիմա մենք էստեղ կտեղադրենք այսպես իր գլուխը, ուրեմն մեզ հարկավոր է ասեղ, ես ունեմ լայն անցքով ասեղ, բայց ինքը ավելի փոքրա, մեծը այստեղ հարկավոր չի, կտրում ենք թելը և անցկացնում, ահա, հիմա այստեղից այսպես անցկացնում ենք, այս կողմ կամ ներքևի հատվածից մի տեղից այսպես հանում ենք, այնպես ենք անում, որ թել մնա այստեղ, ահա,
Այսպես մի փոքր թել ենք թողնում, գտնում ենք այստեղ ամենա սկիզբը, ոչ թե սկիզբը, այլ մեր ավարտը, այստեղ որտեղ որ ավարտել ենք, անցկացնում ենք թելը, այնպես ենք անում, որ սա ներքևի հատվածում լինի, այսպես, նայեք, այսպես սա լինում է արդեն ներքևի հատվածում, այսպես, այս սկիզբը սկսում ենք հենց սևի, մեկ վերցնում ենք սևի վրայից, մեկ վերցնում ենք այստեղից, երկրորդ սյունից, հա, այսպես, ոյ, սկսում ենք նորից, այսպես ամենաներքևից հանում ենք, այստեղ ամրակարան ենք, որպեսի մեր թելը չփախնի, այսպես, պարզապես, հիմա, մի քիչ կտրենք, որ շատ է խանգարում, ամբողջ թելերը թողնում ենք ներսում, այսպես թելը անցկացնում ենք այս առաջին սյան միջով, և սա արդեն լինում է ներքևի հատվածը, վերցնում ենք այսպես ամեն սևից, մոտ մի քանի սյուն, որովհետև ինքը շատ չի, այսպես, մեկ, երկու, և երևի թե երեք, ահա, ինձ թվում է, բավական է, չորորդն էլ, ուրեմն, չորս հատ ոնց որ վերցնում եք ներքևից, մնացածը արդեն գործում եք կարմիր թելերից, այսպես, մեկ այստեղից եք վերցնում, աշխատում եք իրեն շատ փրված չանել, ինքը պետք է կլոր լինի, և մեկ այստեղից, կրկին, մեկ այստեղից, մի քիչ ես ես սևը շատ եմ ես կողմից արել, հարկավոր էր մի քիչ այն կողմ անել, գլուխը շատ է մեծ, այսպես ընգնում է դեպի, նայք այս հատվածը, չի երև մի քիչ մուքա, այստեղ նայք ընգնում, մի քիչ հարմար չի, բայց ոչինչ, այստեղ վերևից հիմա ես կկարեմ, իրան այսպես կլորությամբ կարում եք, հանկարծ չփռեք իրան, այսպես չտափակացնեք, հա, իրան պետք է այսպես ուռուցիկ թողնեք, որովհետև մենք հիմա ներսում պետք է սինցիպուն ավելացնենք, ահա սա, չենք շտապում, ընթացքում այսպես նայում ենք, կորությունը ճիշտ լինի, հաջորդը այստեղ ինչ-որ մի տեղից, ահա, հիմա այս աչքի մոտից, այսպես ասատ, ահա, հիմա մենք կլցնենք մի փոքր սինցիպոն, որովհետև ինքը շատ է փոքր, ես երևի սրա օգնությամբ այսպես կլցնեմ, ուրեմն, կարևոր չի, ինչ պինցետով, մկրատով, իրան շատ շատ հարկավոր չի, հա, մի փոքր, հիմա շարունակում ենք այսպես կարել, այստեղ
հարկավոր էր երևի սրանք կպնեին, հա, որ հետո մենք կպցնենք, ես մի փոքր շտապեցիք, դե քանի որ հետո անհնարին էր արդեն կարելը, գործելը, հա, այս սևն ու կարմիր իրար ամրացնելը մի քիչ դժվար էր։ Այստեղ կար կապանքով, հիմա ես սա առանձնացնեմ, ահա, հիմա այսպես ամբողջը մենք կարում ենք և թաքցնում թելը, ահա, սա էլ, այստեղից մի անգամից արդեն հանում ենք այստեղ ներքևը, ահա, իրան նայեք, մի քիչ ուրեմն 4 սյուն ամրացրել ենք տակից, մնացածը արդեն վերևից, այստեղ չերևացող այսպես ամրակար ենք անում, և հանում ենք դեպի ներքև այստեղ, վերջև կտրում ենք, հիմա մեր աչկերը, եթե ցանկանաք օրինակ աչկեր կարող եք տեղադրել, հնարավոր է ուրեմն կարելի է ընդամենը այստեղ երկու այսպես գծիկներ անել կլինի և դրանք մեզ համար աչկեր, հիմա ես սպիտակ թել եմ, հա, ասեղը վերադառնանք, այմա ինչպես ենք անում, որ գեղեցիկ լինի, երևի երկու հատ էստեղ, երկու հատ էստեղ, ուրեմն որտեղից անցկացնենք, էստեղ որևիցը մի տեղից, ուրեմն անցկացնում ենք, մեզ շատ են խանգարում էստեղ, ահա, գիտեք, էստեղից անցկացնեմ, գալիս ենք դեպի 1, 2, այստեղ, նայեք, մի քիչ դժվարությամբ երևում, սա մեջ տեղն է, հա, մենք կկարենք 1, 2, այստեղ թողնում ենք, երևի այսպես 1, 2, և այստեղ 1, 2, իրան փոքր աչկերը ինձ թվում է լրիվ բավական է, ներքևից լավ մտցնեմ այստեղ, երկրորդից ուրեմն, նայեք այստեղ առաջինը, այս երկրորդի ու երրորդի արանքը, տեսնենք սիրուն կլինի, հա, այսպես և այսպես, հիմա հաջորդը, գա փոքր լինի աչկերը, հիմա փորձենք, և այստեղ, հիմա փորձում ենք, ինձ թվում է լավ է, կարելի է ուղղակի մեկ հատ էլ անցնել, որպեսզի ավելի արտահայտիչ երևան աչկերը ու վերջ, շատ լավ է այսպես, եթե աչկեր ունեք փոքր, կարող եք հենց այդպես այդ աչկերը տեղադրել, ահա, ինձ թվում է սենց լավ է, կո այստեղ ժպիտ են տեղադրինք, այսպես հիմա մենք մի քիչ զգուշությամբ այսպես թաքցնում ենք թելը, քանի որ ինքը սպիտակ է, այստեղից էլ այս հատվածը կայլա, այստեղ կտրում ենք, և սա կրկին, բայց սա արդեն հելունի օգնությամբ, պարզապես այսպես մտցնում ենք արանքը, վերջ, պատրաստ է մեր զատիկը,
ինձ թվում է ձեզ դուր եկավ, կգործեք այսպես, աչքերը կարող եք փոխել, դնել հենց աչքեր, ինչպես որ կուզեք, ինձ մի քիչ, ինքը որ շատ փոքր է, չեմ սիրում, որ ինքը իրանք փոքր են լինում, իսկ աչքերը իրանց շատ մեծ, ինձ թվում է այսպես, նայեք ա ինքը, այսպես սիրուն ա, մի քիչ այստեղ ինձպես չանեք, սա շատ իրար կպավ, այստեղ, սա ուրեմն ամրացրեցի պիստոլետ կլեյով, հա, այստեղ մի քիչ շատ էր տաքացել, բայց ոչինչ, ինձ համար է, ահա, այսպես, եթե այս տակը դուք դնեք կարտոն, ինքը ավելի այսպես գլատկի կլինի, նաև եթե ունեք նման ֆետր, կարող եք տակը չգործել, տակը ամրացնեք նույն ֆետրից, ուղղակի իմը շատ էր բարակ, եթե հենց ունեք ֆետր տենց փայլուն, այսպես տեղադրում եք և կարող եք նույն ձև կարել կամ գործել, այնպես կարեք, որ ինչպես որ խաղալիքն ենք կարում, ես ձեզ ցույց եմ տվել, այնպես խաղալիքի նման, այդպես կարող եք կարել, կլինի տակը էլի այսպես փայլուն, ինքը ավելի սիրուն։ Իսկ այսօր այսքանով, հիսով եմ հավանեցիք, կգործեք, այ կարծում եմ մինչև դեռ զատիկ մենք էլի կհանդիպենք, իսկ այսօր այսքանը, բակա։